Ռուսական պետական քարոզչությունն արդեն 8 ամիս է ինչ լռում է Լեռնային Ղարաբաղի տոտալ շրջափակման, Լաչինի միջանցքի նկատմամբ ռուս խաղապահների վերահսկողության կորստի, ադրբեջանցիների կողմից խաղապահների նկատմամբ նվաստացումների եւ ծաղրի մասին։ Սակայն բավական է 10 հոգի Երևանի փողոցներում փակեն ճանապարհը եւ բողոքեն կառավարությունից տհաճը նկատել, թե ինչպես է ռուսական հրջվանքով լի քարոզչությունը ընդգրկվում գործընթացում։ Առաջանում են մի շարք անհարմար հարցեր։ Ինչու չեն գրում, որ ակցիայի պատճառը Արցախում ճգնաժամն է։ Ինչու չեն գրում, որ ռուս խաղապահների պատասխանատվության գոտում հումանիտար աղետ է, հարցեր, որոնք այս պահին պատասխաններ չունեն։ Գուցե այն պատճառով, որ դրա հետևում շատ կոնկրետ ծրագրեր կան, այլապես ինչու կրկնել այդ պրակտիկան ամեն անգամ, երբ խոսքը վերաբերվում է հակակառավարական ցույցերին։ Արդյոք դա չի նշանակում, որ ռուսական քարոզչությունն առնվազն շահագրգռված է քաղաքական անկայունության մեջ։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանին, շատերը բազմիցս են տեսել, թե ինչ է կատարվում այնտեղ եւ շատ լավ գիտեն Հիքմետ Հաջիևի առանձին աշխարհի մասին, որտեղ գոյություն ունի սեփական իրականությունը, այն, որ այդ աշխարհում ինֆորմացիայի ներքին սպառողը համարվում է անուղեղ նախիր, որին կարելի է ամեն ինչ կերակրել եւ նախիրը ծապ կտա։ Դա իրենց ներքին գործն է, բայց տարօրինակ աշխարհի ներկայացուցիչները նույն պատմվածքներով, իրենց ապուշ թեզերով վիրավորում են ցանկացած նորմալ մարդու ինտելեկտը, նույնիսկ իրենց անհետեցությունը մեկնաբանել վիրավորական է բանականության համար։ Ինչ վերաբերվում է կոնկրետ Լեռնային Ղարաբաղին, ապա Բաքվի եւ Ստեփանակերտի միջև հանդիպում երրորդ երկրում կազմակերպելու Ամերիկայի Միացյալ Նահանգների փորձերը տորպեդահարվում են ոխերին բարեկամ Ռուսաստանի Դաշնության եւ Բաքվի ռեժիմի կողմից։ Մոսկվան հիմնականում ընդունում է Ադրբեջանի բոլոր պահանջները Լեռնային Ղարաբաղի համատեքստում տարածաշրջանում իր դերակատարությունը եւ ներկայությունը պահպանելու համար։ Առաջին անգամ ռուսները կարողացան ակնարկել հայերին, որպեսզի չգնան արևմտյան հարթակներում հանդիպումների։ Երկրորդ անգամ համոզեցին ադրբեջանցիներին հրաժարվել ցանկացած հանդիպումից առանց Մոսկվայի մասնակցության։ Թե ինչ են նրանք խոստացել ադրբեջանցիներին այս անգամ, մենք հավանաբար մեր մաշկի վրա կզգանք արդեն շուտով։ Այժմ Մոսկվային հաջողվում է խաղալ այնպես, որ պահի իր ներկայությունը տարածաշրջանում։ Իհարկե հայկական կողմի հաշվին Մոսկվան ստելու է, թուրքերի հետ իր խաղերն արդարացնելու է Հայաստանի դեպի արևմուտք ուղված հայացքի առկայությամբ եւ Արցախը հայությանը օգտագործելու է որպես քաղաքական ճնշման գործոն, պատանդ եւ սակարկման սուբյեկտ։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական Լուրեր։